să toți morți. Da mărtu e në të sëkne. O vijen hamaru me lëkfat. Ujse, korcërët. Në rënd të vume, të i laraq. Pakvele në ashkari bëllur dërnere. Qiget në mbjell këtë vjallë kaosis durës galu hamash. Marte, galu e usat fel amin që në qimbanit. Skësat sa arrorja icmi që bapaga i pëllan në shkazmela. Skësumen që avatal të eko zires dandah kajlerov, motecov mi që në qina gjohëtjane. Më tacumen vër vërç, el voqin që i stacvi. Amen i shkorace. Iren amarelov, ana gjohak mart. Bësh që, ndas khala. Մենք ինքներս պետք է կոտրենք մեր մեջ այդ կարծրը տիպը, սկսենք հավատալ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Քանի որ վատ տրամադրվածությունից հետո հաջորդում է վատ ներշնչումը, և մարդն ընկնում է հուսահատության մեջ, տակն ու վրա լինելով մեր հոգին և ներաշխարը։ Պետք չէ մոռանալ, որ բոլորս ենք կյանքում ճաշակում այդ հոգեվիճակը, չէ որ կյանքը բարդ է ու փշոտ, լի բազում դժվարություններով, իսկ մի կողմից էլ քաղցր, պարզ և արևոտ։ Պետք է մտածել, որ յուրաքանչյուր անձրևից հետո միշտ էլ արևն է շողում, չմոռանալով, որ պետք չէ չափազանցնենք այն, ինչ կատարվում է մեր շուրջը, ամեն ինչի մեջ փնտրելով միայն վատագույնը, մոխրագույնը։ Յուրաքանչյուրս պետք է դուրս նետենք մեր գլխից հուսահատություն ասվածը, ասելով, որ լավ է, ամեն ինչ լավ է և լավ է լինելու, թեկուզ մեր սրտի մի փոքրիկ անկյունում մտածելով դրա հակառակը։ Պարտադիր է լինել լավատես, դրանով դուք կհաղթեք հուսահատությանը, ասելով, որ դուք ուժեղ եք և սա էլ հերթական անհաջող ժամանակներից ևս մեկն է, որից դուրս կգա կրկին հաղթանակած։ Սովորեք ուրախանալ այն ամենով, ինչը ձեռք եք բերել կյանքում, եղեք նպատակը սլաց, լսվեք դրական էներգիայով, այսպիսով փոխանցեք ձեր այդ լավատեսությունը մյուս հուսահատված մարդկանց, որովհետև կյանքը կարճ է, այն սլանում է առաջ, պետք է վայելել ամեն րոպեն և ժամը, չէ որ տարիները վերադարձնել մենք